Մանկությունս մեր ձորում է անցել, հայրական տունը ձորի մոտ էր գտնվում, շատ էինք իջնում ձոր։ Տաճարի անմիջապես ներքևի հատվածից պետք է խողովակաշարերով Ազատ գետի ջուրը հասցնեին Արտաշատի Նարեկ եւ մնացած համայնքները։ Չէր արդարացնելու նախ այդ ծրագիրը երկրորդ գետն էր ոչնչանալու։ Պետք է փրկել գետը եւ այլընտրանք չկա։ Սկզբնական շրջանում միայն ես էի պայքարում ու մարդկանց լուսաբանում էի, թե ինչ է լինելու, եթե գետը տանեն։ Նրանք վախենում էին, ասում էին իշխանություններն են հավանաբար որոշել, որ պետք է տանեն ու նրանց դեմ հնարավոր չէ պայքարել։ Չեմ հասկանում ինչու մտավախություն էին ապրում։ Հետո այդ խոչընդոտը կարողացան հաղթահարել։ Ասում էին ոնց մտնենք կիրճ ու տեսնենք գետը չկա, չենք դիմանա։ Թվում էր թե մարտի ենք եղել եւ պետք է կամ պարտվենք, վերջն է, կամ կարողանանք հասկացնել, որ դա չի կարելի։ Հետո երբ իմացան, որ վարչապետն է գալիս, կարծես մարդիկ մի փոքրիկ վախեցան, ասացի ոչ մի վախ հանգիստ կանգնում եք, այսօր մեր պարտքն է գետը փրկել, վերջ։ Մեզ թվաց թե դուք արդեն որոշումով պետք է եկած լինեք։ Դեք դա ձեզ է թվում, բայց դուք չեք կարող ճանապարհը բացեք, խոսեք։ Ու այդ պահին, երբ որ վարչապետը արդեն մոտենում էր, մենք կանգնեցինք ձիգ ու ժողովուրդը մեզ հետ մոտեցավ, բարև ձեզ, ինչ է, ասացինք, մենք դուք հենց սկզբում ես ասացի, բերել եք չեղարկման որոշումը։ Նայեց, ասաց, ինչ ասաց, մի րոպե հիշեմ, թե ինչ ասաց, այ քեզ բան։ Ես էլ ասացի, այ տենց բան։ Չեղարկման որոշումը, եթե չեք բերել չեղարկման որոշումը, ինչու եք այդքան տեղ ճանապարհ իզուր բենզին ծախսել, բյուջեին վնաս տվել եւ եկել հասել մեզ մոտ, երբ չեղարկման որոշումը չեք բերել։ Բոլորի պահանջն է չեղարկել Գեղարդալճի եւ Ազատ գետի հետ կապված ծրագրերը, չեղարկել, վերջնական մեր պահանջը դա է։ Ու մեզ թվում է, որ դուք չեղարկում։ Մենք վճռական կանգնեցինք, կարծես մահ կամ ազատություն մեր Ազատ գետին ու կարողացանք իշխանություններին հասկացնել, որ չի կարելի այդ կործանարար ծրագիրը կյանքի կոչել։ Ինչ որ մեկ մարդիկ կային, խնդրենք ոչ մի դեպքում ասացի, մենք պետք է պահանջենք։ Ես թիկնապահներին ասացի, մենք ձեր վարչապետին չենք ուտի, թողեք հանգիստ մարդը կանգնի։ Հետո իրեն ասացի, իրենք ձեր թիկունքից խփողներն են, դուրս շպրտեք դրանց։ Մի թույլ տվեք ձեր թիկունքում կանգնեն։ Ոչ ասաց։ Չգիտեմ, հիմա ես անկեղծ իմ կարծիքը ասացի։ Ասաց, հա, տղամարդ չկա, հենց դուք եք, ասացի, այո, մեզ բոլորը, ես չասացի, որ կին տղամարդ արդեն նշանակություն չունի, ես չուզեցի, ասեն, սերերի հետ հաշվի նստել, մարդ ենք բոլորս։ Ասացի, որ նրանք բոլորը վստահել են, որ մենք պետք է ձեզ պատասխան տանք։ Երբեք չէի երկմտում այդ հարցում, երբ ուղղակի գիշերները միայն շատ անհանգիստ էի լինում, արթնանում էի, նստում անկողնում, չէի կարողանում, հանգիստ չէի գտնում։ Մտածում էի ինչպես անել, որ ժողովուրդը իրոք լիովին համախմբված դուրս գա։ Կարծես թե գետը իր ալիքներով շոյում է իմ աչքերը, չգիտեմ, այդպես եմ զգում, չգիտեմ, ուրախ է, խոխոջում է ուրախ,
Եվ նույնիսկ ասում են, որ ներքևի հատվածում ջրամբարից վերև այնքան շատ ձկներ են այս տարի եղել, էլի, շատ ձկներ եւ մարդիկ օգտվում են այդ ձկներից։ Երևի գետը երախտապարտ է, շնորհակալությունն է հայտնում մեզ։ Բայց ինչ անեմ ասա։ Այս հաստատ զառերին դուք սովորեցրել եք, որ ձեզ համար հաջող քարեր բերի, ինձ համար վատ։ Հազիվ մի 3 տվեց։ Պարտվում եմ։ Լրիվ պարտվում եմ։ Էս ինչ դաժան եք։ Դուք էլ փակելով գնում եք։ Բան չեք, դաժան եք, 3 ու 6։ Պայքարում էին ջրի համար, որ չտանեն ջուրը։ Դա կարևոր չէ, դասընկերուհին էլ թե ուսուցիչն է, եթե ճիշտ չէ, ուրեմն ճիշտ չէ, իր կարծիքով։ Դե ճշտի հասկացողությունը հարաբերական է, դպրոցական տարիքում եթե գտնում եք, որ այդպես չպիտի լինի, ուրեմն չպիտի։ Ժողովուրդը անձամբ գալիս էին, ասում էին դուք կարող եք գյուղատնտեսական քննարկությունը դնել, որ բարի կարգեք ինչ-որ բան փոխեք, անեք, երևի դրա համար եմ լսեց։ Արման, արդեն գժվող։ Արդեն, շնորհակալություն Կիրադամյան, ստեսություն ձեզ։ Ջրերը տարան, ամբողջ աշխարհը տարանել, ինչ են տանելու մեզնից, ինչ են փոքելու մեզանից։ Չէ, չեն կարող, բոլորն էլ հասկացան, որ մենք Ճիշտ է իմանալը լավ բան է։ բոլորը հասկացան, որ մենք միասնական ենք, ոչ ոք մեզ չի Չէ, կարող։ ասեմ ճիշտ է։ Չունենք խմելա ջուրը, քանդին, ավերակալի, Ոչ, ոչ մի բան չկա։ Հիմնականում իմ ընտանիքի հոգսը ինձ վրա է վերցրել, որովհետև ուրիշ մեկը չկար օգնող, բնականաբար արդեն սկսեցի դրսի աշխատանքը, ավելի գերադասել, քան խոհանոցայինը։ Մանկությունից իրակալողն էր ես իջան, չարություն չի ողալ։ Սև ցուցակներ հիվանդները, որ չեն կարողացել վճարել իրենց դեղերի համար, մենք տվել ենք։ Սա հինն է, սա նորն է, ավելի հիները կան, տարիների ընթացքում մի մասը թափել եմ, չեն կարողացել մարդիկ վճարել, ուղղակի դեն եմ նետել։ Շատ ջերմ զգացում ունեմ, այնքան ջերմորեն եմ նայում, կարծես իմ տունը այստեղ լինի։ Այդ զգացողությունն եմ ունենում, որովհետև քանի անգամ այստեղ ենք փակել եւ օրերով գիշեր ու ցերեկ համարի անընդհատ հետևել ենք, որ կարողանանք հասնել ցանկալի արդյունքի։